չի լինելու այդտեղով անցնել։ Ես այս ակցիայից հետո պատրաստվում եմ գնալ Կապան, հենց այդ ճանապարհով հասկանալու համար, թե սովորական քաղաքացին, որիս էին Կապանցին, ինչպես պետք է այդ ճանապարհով գնալ։ Ավելին, այսօր Կապանում քաղաքացական պայմանագրի խոսակցությունը հանրահավաք է անում ընտրությունից առաջ։ Ես նրանց կարաչայքի գային այդ ճանապարհի վրա կանգնեին, հանրահավաք անեին, որ մարդկանց ցույց տային, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ հանգիստ է։ Մի սովորական մաքսակետ է։ Նույն Սուրեն Պապիկյանը, ով այդքան հպարտությամբ խոսում էր ինքն ճանապարհի մասին, ես առաջարկում եմ փակել նրա ճանապարհը Բաթևով, տուրիստիկաց լինի այդ ճանապարհով, կհասկանանք ինքն ընդհանրապես պատկերացումը սովորական մեր հայրենակիցների առօրյան ինչպես պետք է։